Բարև ձեզ եղբայրներ, քույրեր։ Անկեղծ ասեմ, ես առաջին անգամը չի, որ երրորդ մասը է սաղոթա ժողովում եմ, բայց առաջին անգամը, որ պիտի քարոզեմ, այսօր, որ Համլետ եղբայրն ասեց, դու խոսա Աստծո խոսքը, անկեղծ ասեմ, ոտերս կարծես, թե տակս դողդողում էր, մի քիչ անհանգիստ էի, մինչև որ քույրերը, եղբայրները, երբ որ սկսեցին երգելը, ով ահոժար, ահա ես ինձ ղրկիր, ոնց որ մի քիչ հանգստություն կտա։ Եվ այսօր գիտեք, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր առաքելական Սուրբ Եկեղեցին այս 7 պահքի շրջանը, որ դրել է մեր առջև, որպեսի մենք քրիստոնյաներս մի պահ կանգ առնենք, մեր անցած ուղին նայենք, մեր ընտանիքների անցած ուղին նայենք, և ինչու՞ չէ, նաև ամենաշատ ես կարևորում եմ մարդու անձնակնությունը, ինքը իրեն ճանաչելը, թե իրականում ինքը հոգևոր կյանքի մեջ ինչ գործունեություն ունի և ինչով ազբաղում, և քնի նաև իր կյանքը և իր ընտանիքը։ Անկեղծ ասեմ, ամեն մեկս յուրովի պահքի շրջանի մեջ ենք, որովհետև մարդիկ կա, մարմնավորապես են մենակ պահում, հոգևորը երկրորդական տեղ են տալի, մարդիկ կան, որ իրականում և երկուսը մարդիկ հետ կան, մենակ հոգևորն են պահում, ամենայն դեպս, ով ոնց պահում, Աստված թող առատապես օրհնի, բայց գիտենք, առաջի կիրակին բուն բարի կենդաններ մեր առաքելական եկեղեցում, երկրորդը էս կիրակին արտաքսման կիրակինը, և ուզում եմ ձեզ հետ անկեղծ սրտից մի երկու բան կա խոսալու, ձեր հետ կիսվելու, բայց միջև խոսալս ուզում եմ արտաքսման այդ ծննդոց գրքի այդ համարները իրար հետ կարդանք, նոր արդեն կշարունակենք խոսալը։ Ուրեմն, ծննդոցի երրորդ գլխի 22 համարից ընդամենը մի երկու համար կկարդանք, անվամփոր և որդո և հոգուն սրբո, ամեն։ Եվ Տեր Աստված ասեց, ահա Ադամը մեզանից մեկին պես եղավ, բարին ու չարը գիտենալով, և հիմա պիտի չթուլատրեմ, որ ձերքը երկարացնի ու կենաս ծառենալ առնի ու ուտե ու հավիտյան ապրի։ Ուստի Տեր Աստված Եդեմի պարտեզին դուրս հրավ զանիկա, որպեսի երկիրը մշակի ուրկե առնվեցավ։ Այսպես վռնդեց Ադամը ու Եդեմի պարտեզի արևելյան կողմեն քերոբեներ ու ամեն կողմը դարձող բոցողեն սուրը դրավ կենարս ճանրին ճամփան պահելու համար։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այս պատմությունը ես հավատում եմ, որ դուք բոլորդ ինձանից լավ գիտեք, ուղղակի չեմ ուզում, որովհետև երկար է հատվածը, ընդամենը վերջնամասը կարդացինք, որ գիտենք, ամեն ինչ Աստված տվել էր Ադամին ու Եվային, անգամ թագավոր և որպես իշխան էր կարգել Եդեմի պարտեզը մշակելու համար, նաև ինչու՞ չէ ղեկավարելու համար, բայց տեսնում ենք, որ Աստծո խոսքը կար և ուրիշ մի խոսք եկավ, փոխանակ Ադամն ու Եվան պահելու Աստծո խոսքը լսեցին դրսի մի ուրիշ ավետարան, և արդյունքում ինչ եղավ, անեծքը եկավ, Ադամի Եվայի պատճառով երկիրը անիծվեց, կանանք ցավով պետի, և այլն էս պատմությունը ինձանից լավ գիտեք։ Երբեմն ես, որ կարդացել եմ ես համարները, մտածում եմ, թե Աստված իր նմանությունով և պատկերով ստեղծեց մարդում, ես անկեղծ ասեմ, չէի հասկանու սրա իմաստը, թե ինչն է, բայց հետո իմ համար բացվեց, երբ որ մեր հայրերից մեկի մեկնաբանությունը կարդացի, որ նայեք ինչն էր պատկերը Աստծո, Աստվածային փառքը կար Ադամի ու Եվայի վրա, և իշխանությունը կար Աստվածային, նայեք, հետաքրքիր մի բան կար Եդեմի պարտեզում, որ իշխանություն ուներ, հա, օրինակ, հիմա որ մեկս կարանք մի փոքրիկ անգամ ճնճուղուկին հրամայելու, բայց նայեք Ադամ իշխանություն ուներ, տրված էր Աստծուց այդ իշխանությունը, երկնքում թրչող արծիվներին անգամ ղեկավարելու ու հրամայելու, նաև ծովերի մեջ գտնվող մեծ կետերին, զեռուներին ինչ անելու, հրամայելու, իշխանություն ուներ, բայց տեսնում ենք, որ ես հասկանում եմ, ինչ է Աստծո նմանությունով ու պատկերով ստեղծված մարդը։ Օրինակ մեր երեխաների հետ, երբ որ ես զբաղվում եմ կենսաբանության գրքում կամ ուրիշ մի, ասենք ինչ-որ հատվածում, որ կարդում եմ, գրված է, որ մարդու ուղեղը փակված է ինչ-որ տոկոսնա, հա, աշխատում մենակ,
Իմ կարծիքով սա բոլորը դեք կարդացել ու գիտեք։ Բայց ինչն էր Աստծո նմանությունը ու պատկերը ու փառքը հակած, որ Ադամը հակել էր։ Այդ ուղեղը ամբողջովին աշխատում էր։ Ադամի ամբողջ ուղեղը աշխատում էր, ոչ թե ինչ որ զր ամբողջ քանի տոկոսը կամ չգիտեմ ինչքան տոկոսը, հա, եւ մի բնություն ուներ, աստվածային մի բնություն, որ անմահություն էր, այս մարմինը։ Հիմա մեր մտքից մի քիչ վեր է այս գաղափարը, եթե անգամ կարդում ենք, մենք կարող ենք հասկանանք դա գեղարվեստական ձևով, բայց իրականության մեջ մենք մահը հասկանում ենք, որովհետեւ մեր կողքի հարազատ մարդիկ, մոտիկ մարդիկ մահանում են, մենք տանում ենք հողին, ենք հանձնում աղոտկով, այն հույսով, որ նորից այդ մարմինը հարություն պիտի առնի։ Բայց այն ժամանակ Ադամի համար դա գոյություն չուներ, չգիտեր անգամ մահը ինչն է, հա, բայց արի ուտես, որ այս գերբնական մարդկայի մեր մտածած մտքից մի վեր մարմին էր Աստված տվել, միտք էր տվել, ու անդրադառնանք երկրորդ տեսանկյունին, որ տեսնում ենք, որ երբ որ Աստծո խոսքը կար, ավետարանը կար, բարի լուրը կար իրենց համար, որ մշակեցեք, այս մյուս ծառից կերեք, այն մյուսի հետ գործ չունեք, հա, բարին իմացության, չարը իմացության ծառից պիտի ուտեին, բայց կենաս ծառից չպիտի ուտեին, ժամանակը պիտի գար, կամ էլ ընդհակառակը։ Հիմա նայեք, երբ որ սկսեց ավետարանը Աստծո չգործել իրենց կյանքի մեջ Եդեմի պարտեզի մեջ, որովհետև իրանք էին իշխանը ու թագավորը, ինչ արեց, մեր պատմիչներից մեկը, մեր հայրերից մեկը այսպես ասում, որ մթագնեց նրանց բանականությունը, Ադամի մտածելակերպը մթագնեց, հա, այն իշխանությունը, որ աստվածային էր, նորից եմ կրկնում, արծիվներին հրամայելու, ծովի հատակում գտնվող, նրա մեջ գտնվող զեռուներին հրամայելու, այդ իշխանությունը ինչ արեց, կորցրեց, և Աստծո խոսքը նաև կատարվեց, այն օրը, երբ ուտես, պիտի մեռնես։ Բայց ի զարմանս մեզ և Ադամին ու Եվային, հետաքրքիր էր, սրանք կերան, բայց տեսնում են, որ չեն մեռնում, հարց առաջանում, իրանց մեջ էլ միգուցե հարց առաջանում, ինչ է կատարվում, նրանք ճիշտ է ֆիզիկապես չմեռան, հա, բայց հոգեպես մեռան Աստծո համար։ Ինչ գիտենք, եթե հոգեպես չմեռնեին, սրանք չէին վտարվի, չէին արտաքսվի, որ այսօր մեր առաքելական եկեղեցին մեր առջև է դրել լուրջ մտածելու այս արտաքսման մասին։ Եվ ինչ եղավ, այս ամբողջ հատկությունը, այս ամբողջ զորությունը, չմահացող մարմինը, հա, որ Աստված տվել էր, որպեսի սրանք հավիտյան ապրեն ու բազմանան, շատանան, երկիրը լցնեն, մի անգամից ինչ եղավ, անմահականը մահ կանացու մարմին դառավ։ Եթե թվարկենք մեր մատների վրա, չեմ ուզում ձեր ժամանակը շահենք, ինչքան գերմարդկային, մարդկային մտքից վեր այն աստվածայինը ինչը կար մարդու վրա, որ Աստված դրել էր, մի րոպեվա մեջ մարդը կորցրեց։ Համաձայն չեք իմ հետ, իրականում կորցրեցին սրանք։ Աստվածային այդ բոլոր հատկանիշները ու հատկությունները կորցրեցին իրենց կյանքի մեջ։ Դե ժամանակը չեմ հաշում, մի վարկյան, մի րոպե, էականը դա չի։ Ես խոսքս եմ ուզում անկեղծ ասեմ։ Եվ այսօր թողնենք ծննդոցի այս հատվածը անդրադառնանք մեր քրիստոնյաներիս։ Ինչ է կատարում այսօր քրիստոնյաների կյանքում, ընտանիքների մեջ։ Այսօր տեսնում ենք, որ օրինակ անկեղծ ասեմ, ես Ռուսաստան Օմսկում մի քանի տարիներ եղել եմ, այդ շրջանի մեջ, որ աշխատել ենք, չեմ տեսել, որ ռուս տղամարդը ղեկավար լինի ընտանիքի մեջ։ Եթե 100 ընտանիք վերցնեիր, ընդամենը մի 5 ընտանիք երևի ղեկավար կլիներ այդ ընտանիքների վրա, հիմնականում կանանք էին։ Այսօր բոլորը կարծես թե քրիստոնյաների ընտանիքներում, մենք էլ աղոթաժողով ունենք, որտեղ ես լավա վատա քարոզում եմ, Աստված ինչպես կամ այնպես դրելա, որպեսի քարոզեմ, ավելի շատ ես հետևում եմ իմ կյանքին, ընտանիքին կարևորություն եմ տալի ու նոր խոսքին, որպեսի ինչ անեմ, խոսքը քարոզեմ։ Եվ գիտեք, այսօր քրիստոնյաների մեջ բազում հարցեր են առաջանում, պրոբլեմներ են առաջանում, տղամարդիկ իրենց իշխանությունը կորցրել են անգամ քրիստոնյա ընտանիքների մեջ,
տղամարդիկ իրենց ազդեցությունը կորցրել են իրենց երեխաների, իրենց տղաների ու աղջիկների վրա։ Հարցածակում ի՞նչն է պատճառը։ Իմ կարծիքով այսօր հրամցնում ա մեր եկեղեցի մեր առջև դնելու։ Եթե ավետարանը կա քո, ասենք, շկաֆի մեջ, դարակի մեջ, սեղանի վրա ունես, եւ սրտամց ու հոգով հոժարում ես Աստծո խոսքը կատարելու, Աստծո խոսքը զորություն ունի թափանցելու քո տանիքի խորքերը, քո երեխաների սրտերից այն կողմը, միջև ուղնուցուցը, քո ընտանիքը տա ձևավորվում որպես քրիստոնյա ընտանիք։ Այսօր մեր առաքելական եկեղեցին ասում է, եթե այդ ավետարանը դու չօգտագործես, օգտագործես մի ուրիշ ավետարան, որ օտար է քո ընտանիքիդ, քո լսելիքներիդ, քո քիմքիդ ու քո սրտիդ, ինչ պիտի անի, քեզ պիտի օտար տեղեր տանի, ինչպես Ադամին ու Եվային տարավ։ Եվ այսօր հարցը, ինչ է կատարում քրիստոնյա ընտանիքներում, ինչի երեխաները անհնազանդ են, ինչի հարսները անհնազանդ են կեսուրին, կեսրարին, մեծերին, փոքրերին, միթե պարշչի, միթե այսօր Աստված մեր սրտերի հետ չի խոսում, թե ինչն է պատճառը։ Ես հավատում եմ, որ Աստծո խոսքը, երբ որ պակասում է մեր սրտերից, մեր անձնական կյանքից, Աստծո խոսքը, երբ որ պակասում է, մենք Աստծո խոսքը փոխում ենք օտար բաների հետ, այստեղից է, որ ինչ մենք ուղակի արտաքսում ենք, վտարվում ենք Աստվածայի ներկայությունից եւ նրա փառքը, որ Քրիստոսով մեր վրա է իշնում ու հատուկ պահպանություն ունի մեր ու մեր ընտանիքների վրա, մենք արտաքսում ենք այդ Աստվածային փառքից ու նրա ինչից ներկայությունից։ Ահա թե որտեղ պիտի մենք քրիստոնյաները, սիրելի եղբայրներ, քույրեր, որտեղ մենք մեր սխալը ման պիտի գանք։ Աստծո խոսքը մեր հասն ու ջուրը պիտի դառնա։ Անկեղծ ասեմ, միգուցե դուք էլ վկայեք, այս սկզբնական շրջանում ծանր, շատ ծանր հիվանդությունից դարձի եմ եկել, եւ Աստծո խոսքը անգամ երբ որ ճաշ էի ուտում, ասենց ուտում ձախի աչով ճաշս, ձախի աչքով ես Աստվածաշունչ էի կարդում, անկեղծորեն ու սրտանց խոստովանում եմ, բայց հիմա այդպես չի։ Հարց է ցակում, ի՞նչ է պատահել յուրաքեզ հետ։ Ու ես հավատում եմ, յուրաքանչյուրիս ընտանիքների մեջ, յուրաքանչյուրիս կյանքի մեջ նույն բանն ա կատարում։ Ես ինչ որ գերբնական զորությունով օժտված չեմ, ես էլ ձեր նման անկեղծ ու սրտանց սիրում եմ Հիսուսին ու ուզում եմ, որպեսի կյանքս փոխեմ։ Իսկ հարց է առաջանում, ինչի իմ կյանքը չի օրհնվում, ինչի իմ կյանքի մեջ բացակայում են Աստծո խոստացած օրհնությունները։ Պարզ է ինչի, մենք Աստծո խոսքը փոխում ենք աշխարհային տարբեր բաների, Աստծո ավետարանը հետ է քաշում, տեղը գալիս մի ուրիշ ավետարան ա մտնում մեր տները։ Էստեղից է, որ ինչ մենք Աստծո ներկայությունից ու նրա փառքից կտրվում ենք։ Այս պատմությունը թողենք այստեղ, եւ Աստծո ծրագիրը կար, մարդը օտարացել էր եւ հնարավորություն չուներ, այսօր Համլետ եղբոր ասաց քարոզի նման, Աստված շատ օրհնի իրեն, ամեն կող պատտվող հա այդ սուրը դրեց Աստված, որպեսի չմոտենան, որովհետեւ եթե ուտեին, հավիտյան մեղավոր պիտի լինեին, հավիտյան օտարացած Աստծուց։ Երբ որ վտարումը օգուտ էր մարդուն, վտարումը, արտաքսումը ինչ էր, օգուտ էր մարդուն, որպեսի ինչ այդտեղ ապաշխարությունով պատրաստելով Քրիստոսին, ինչ անելով, բերելով նորից Աստծո թագավորություն մտցնելու։ Բայց նայեք, հին ուխտում մտածեցի մարդիկ, Աստված օրենք դրեց, եթե մեղավոր ես, պիտի գար բերես, ձեռքը դնես վրեն, քո մեղքը պիտի անցնի գարին եւ գարի արյունը պիտի թափվի։ Որտեղից էր, որովհետև մեղքիդ վարձքը մահ է, պիտի արյուն թափվեր։ Բայց հին ուխտի մեջ մարդիկ շատ բաներ զոհեցին, ամեն ինչ արեցին, բայց ելքը չկար, ճանապարհը չկար դեպի Աստծո։ Այդ շնամությունը, որ մեղքի պատճառով, այդ անդունդը, որ գոյացել էր Աստծո եւ մարդու միջև, ձև չկար անասունի արյունով, ուրիշ զոհաբերություններով ինչ անել, անդունդը կամրջելու եւ մոտենալու Աստծո հետ խաղություն ունենալու, որտեղ մենք ճշնամացել ենք Աստծո հետ դեր Ադամի մեջ։ Եվ Քրիստոս մարմին առավ, եկավ Կույս Մարիամի միջոցով, մարմին առավ ու եկավ։
Եվ պատմությունը ինձանից լավ գիտեք, ամեն անարգանք, ամեն բան կրեց, որպեսի ամեն իրեն հավատացող թանգակին Սուրբ Արյունով մեղքերի քավություն եւ թողություն ունենա եւ հավիտենական կյանք ունենա։ Նայեք, Հիսուսի գործնեությունը նայեք։ Եկավ առաջին հերթին, ուզում էր որպեսի եկեղեցին ձևավորվի։ Առաջի դարի քրիստոնյաները, հիշում ենք 12 աշակերտներ սկզբից ընտրեց, որոնց հետ անկեղծ խոսում էր, զրուցում էր, հարցեր էին տալիս, հետաքրքիր էր։ Հիսուսը քանի ժամանակ աշակերտների հետ քայլեց։ Բայց տեսնում ենք Մարկոսի ավետարանի, Ղուկասի ավետարանի 11-րդ գլխում, ինչքան ժամանակ Քրիստոսի հետ ապրել են մարդիկ, բայց ոչ մի անգամ աղոտ չեն արել միգուցե։ Ասում են, աղոտ կարել են, հին ուխտում կար, որ աղոտ պիտի անեին, բայց նայի ոչ մի անգամ համարձակություն չունեին ասելու, որ Տեր մեզ աղոթել սովորեցրու։ Սրանք ապրում էին Քրիստոսի հետ, Քրիստոսի կյանքը վառ օրինակ էր աշակերտների համար։ Տեսնում էին, որ Քրիստոս աղոտներով հիվանդներին բժշկում է, Քրիստոս աղոտներով մեռելներին հարություն է տալի, այսինքն Քրիստոս եկավ, ասում է, ես չեկա, որպեսի օրենքը խափանեմ, ապա ամեն բան օրենքի մեջ կատարելու։ Քրիստոսը, երբ որ տեսնում էին իր հրաշագործությունները, մեռելների հարություն եւ այլն, այս կյանքը օրինակ եղավ, որպեսի աշակերտները իրենից աղոտ խնդրեն։ Այս Քրիստոսի շուրջը համախմբված մարդիկ տեսան, որ Քրիստոսը այն խոստացված Մեսիան է, որ պիտի իրենց փրկություն տա, հա, իրեն Քրիստոսի ապրած կյանքը վառ օրինակ էր, որպեսի ինչ լինի աշակերտներն էլ մոտենան Աստծուն։ Աշակերտները կարողանան, ինչպես Քրիստոսը հաղորդակցության մեջ էր մտնում Աստծո հետ, աշակերտներն էլ աղոտքի միջոցով։ Եվ Ղուկասի ավետարանում տեսնում ենք, որ ասում են, Տեր, մեզ աղոթել սովորեցրու, հա։ Եվ Հիսուս ինչ արեց, սա առիթ էր, որպեսի, նայեք, բայց ինչու Հիսուս գիտեր, որ սրանք պիտի անկեղծ աղոտ կանել սովորեին, ինչու Հիսուս չէր ասել, որ դուք աղոտ կարեք։ Հիսուս սպասում էր աշակերտների սրտերի պատրաստմանը, որպեսի աշակերտները իրենք խնդրեն մեզանից, իրենից ինչ անելու, աղոտ կանելու։ Սա միթե դաշ չի մեր քրիստոնյաների համար։ Օրինակ, ես ապրում եմ մի ընտանիքում եւ յուրաքանչյուրը ապրում եք մի ընտանիքում։ Մենք չի որ պիտի երեխաներին պարտադրենք ու ասենք աղոտ կարեք։ Մարդիկ մեր աղոտքի կյանքը պիտի տեսնելով, իմ կինը, իմ երեխան, իմ աղոտքի կյանքը տեսնելով պիտի ինձանից աղոտ խնդրի, ասի պապա, մամա, ինձ աղոթել սովորեցրեք։ Եվ այս հատվածը ուսուցողականը հենց սրանում, որ մենք պիտի ապրենք նոր երեխաներից պահանջենք։ Մի երեխաներին չի պարտադրելը չի, որ դու պիտի աղոթես, դու պիտի Սուրբ Գիրք կարդաս, տան անդամները, քո երեխան, քո մաման, քո պապան, եթե դու քրիստոնյա ես, նրանք անհավատեն իհարկե, նրանք պիտի տեսնեն քո ապրած կյանքը, քո աղոտքի կյանքը, քո Սուրբ Գրքի ընթերցումը, քո կյանքի, քո սրտի անկեղծ փոփոխությունը պիտի տեսնեն, իրանք պիտի քեզանից աղոտ խնդրեն, որ դու իրենց աղոթել սովորեցնես։ Եվ շատ հետաքրքիր է, երբ որ Քրիստոս աղոթել սովորեցրեց, ընդեղից հետո Մարթայի, հա, եւ Մարիամի օրինակը կա։ Երբ որ այցելեց, պատմությունը այսպես է պատմում, որ ինչ էր, երբ որ Հիսուս եկավ, Մարիամը նստեց Հիսուսի ոտքերի տակ, Հիսուսը պատմում էր Աստծո թագավորության մասին, իսկ Մարթան ինչ էր, զբաղված էր, միգուցե պիտի հյուրասիրեր Հիսուսին, ընտանիական գործերով էր զբաղված, որպեսի Հիսուսին հյուրասիրեր, կամ էլ չգիտեմ ինչ տար, մեր լեզվով ասած կոֆե կամ չայ տար, հա, միգուցե ժամանակ չի եղել այդ կոֆեն, բայց համենայն դեպս Մարթան մտահոգված էր, ասում էր, Տեր, միթե քո հոգը չի, ես մենակ ստե աշխատում եմ, մեռնում եմ, հոգնում եմ, քրտնում եմ, իսկ Մարիամի հեչվեջը չի, մենակ նստած քեզ ա լսում։ Ի զարմանս Մարթային հետևյալ պատասխանը տվեց Հիսուս, ասեց, Մարթա, դու աշխարհային գործերով ես զբաղված, բայց Մարիամը ճիշտ ուղին ա ընտրել
Աստծո խոսքը ինչ անելով, լսելով։ Մեր առաքելական Սուրբ Եկեղեցին այս պահքի շրջանը դրել է, երբեմն սա մեծ կապ ունի մեր կյանքերի մեջ։ Ճիշտ ուղին ընգիդեր Մարիամը, Քրիստոսի ոտքերի կողքին նստելու, Աստծո խոսքը լսելու, Աստծո թագավորության մասին լսելու, բայց մարդան աշխարհային գործերով էր զբաղված։ Անդրադառնանք մեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, ինչու այսօր քրիստոնյաների կյանքը չի փոխում, ինչի մեր քրիստոնյաների ընտանիքների կյանքը չի փոխում։ Ես ձեզ հավատացնում եմ, մի պահ դնենք մարդայի տեղում մեր ընտանիքները ու մեր անձը, եթե չեք հավատում, մենք անկեղծորեն այդպիսին ենք, մենք մարդայի նման մեր ուշքը միտքը տվել ենք աշխարհային գործերի վրա, մենք մեր գործը ավելի առավել ենք դասում, քան Աստծո խոսքը, քան պաշտամունքը, քան աղոտքի ժամերը, քան քրիստոնեական բոլոր գործունեությունը։ Ինչի՞ չէ, ամեն մեկս մի գործ ունենք Աստծո եկեղեցու մեջ, մեկը աղոթողը, մեկը քարոզողը, մեկը այցելողը, մեկը մխիթարողը, եւ այլն, եւ այլն։ Բայց սիրելի եղբայրներ եւ քույրեր, ասեմ, եթե մենք Մարիամի նման, մենք ասելով նկատի ունեմ նաև մեր ընտանիքները, որովհետև ես շատ-շատ կարևորություն եմ տալի ընտանիքին, եթե Մարիամի նման մենք կարողանանք առաջնահերթը մեր բոլոր կարևոր աշխարհային գործերից առաջնայինը տանք, Հիսուսի կողքը հավաքվելը, նրա փեշերից, նրա ձեռքերից բռնելը, ես ձեզ հավատացնում եմ, մենք շահելու ենք։ Իսկ եթե մենք մեր ընտանիքները, մեր անձնական կյանքը դնում ենք մարդայի դերում, մենք ավետարանը ուղակի տանուլ ենք տալու, մենք սրանից ոչ մի բան չենք շահելու։ Երբ որ զբաղված ենք, նայեք, երբ որ զբաղվում ենք մարդայի նման աշխարհային գործերով ու հոգսերով, մարդիկ կան ժամերով, անկեղծ եմ ասում, քրիստոնյան ասում է, յուրա եղբայր, ոնց որ ժամանակս չի երիքում, բայց այդ մարդկանց որոշ ես ճանաչում եմ, որովհետև կողքի թեկուս կպարչին, բայց գյուղում են ապրում, գիտեմ որոշ իրենց նիստ ու կացը, մարդիկ ժամերով կոֆե են խմում, մարդիկ ժամերով սրանից նրանից բամբասում են, էդ էլ ով քրիստոնյան, բայց կարդալու, բայց աղոթելու ժամանակ չունի։ Դուք ինչ եք կարծում, որ ասում եմ, մտածում եք ֆանտաստիկ բաներ եմ խոսում, մեղա Աստծուն, չէ, տեսասներս եմ խոսում, որ այսօր ինձանից սկսած, ինչու՞ չէ, ես չեմ առանձնացնում ինձ, մենք մեր գործերը առավել տվել ենք աշխարհային բաներին, գործերին, քան ստե հոգևորին։ Եթե տալիս ենք աշխարհայինը, հա, եթե առավելությունը տալիս եմ աշխարհայինին, անպայման հոգևորը ինչ անում, խեղդվում է, հիշում եք սերմնացանի առակի նման, փշերը մեծանում են, այդ սերմը փշերը չի թողնում, որպեսի մեծանա, տենց էլ պտուղ չի տալի, արմատներից չորանում, հա, քանի որ արևի լույսը չի ստանում։ Եվ որ մենք անում ենք այս աշխարհային գործերին ենք տարի մեր ուշքն ու միտքը, մեր հոգևորը ուղակի խեղճանում, խեղտվում և կամանց-կամանց ինչ անում, անպտուղ է դառնում, և մեր ընտանիքները դառնում են անհավատ ընտանիքների նման։ Երբ հիմա կարծես թե շուրջ տանք սրանք հակառակն ասենք, երբ որ հոգևոր բաների ենք ձգտում, մեր ընտանիքի ուշքը միտքը հոգևոր բաներն է, Աստծո խոսքը, աղոթքը, բարեգործությունն է, այդ ժամանակ ինչ անում, խեղդվում է աշխարհայինը մեր կյանքերի մեջ, երկրորդ կամ 100-երորդ տեղն ենք տալի աշխարհային բաներից։ Ճիշտ է թե չէ, այդպես չի, ես կարծում եմ, որ այդպես է, միգուցե ես սխալ եմ, բայց սա իմ անձնական կարծիքն է։ Եվ սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօրվա մեր եկեղեցու այս արտաքսման կիրակի, այս ճիշտ էս Աստծո խոսքը կարծես թե դիպվածը ուղիղ այսօր մեր համարը, որ մենք անկեղծ կարողանանք ուշքի գանք, ուղակի մենք արտաքսվում ենք Աստծո խոսքը մի կողմ դնելով, մենք Աստծո հատուկ ներկայությունից, մեր ամբողջ քրիստոնեության նպատակը որն է, աստվածային փառքը հագնել մեր վրա և մեր մեջ տարածվի Աստծո թագավորությունը, հա, եթե իմ մեջ Աստծո թագավորությունը տարածում, Աստծո ամբողջ նպատակն է դա, որպեսի փառքը հագնեմ, նայեք դրսի մարդկանց և ներսի մարդկանց,
Չեմ ասում մարմնավորապես ապրող հավատացյալ, դա չի իմ խոսքի իմաստը։ Դրսի մարդիկ, օրինակ, ինչքան հավատացյալներ ասում են, յուրա եղբայր, երբ որ նրանց մոտ նստում ես, նրանց խոսելա ձևը, նրանց պահելու ձևը կարծես թե մի ուրիշ է, օտարա, չգիտեմ, հավայի բաների վրա են իրենց ուշքը միտքը դրել, չէ՞։ Ինչ ա պատահել։ Բանականությունը մթնելա, արտաքսվելով Աստծո փառքից ու նրա ներկայությունից։ Մարդիկ չեն կարողանում մարդկայինից վերը մտածելու, խի արտաքսման պատճառով, հա, մեղքի պատճառով, Աստծո խոսքը իր կյանքի ընտանիքի մեջ բացակայելու պատճառով մթագնում է մարդկանց բանականությունը, այնտեղից այն կողմ մտածելու կարողություն չունեն։ Բայց մեզ քրիստոնյաներիս Աստված հատուկ շնորհով է օժտել, որպեսզի մենք մարմնավորից վեր բարձրանանք, մարմնավորից վեր մտածենք, մահվանից այն կողմ կյանք չկա, ինչքան կարաս մեզ թիկապոկ իրես կյանքից կեր խմի, որովհետև վաղը մեռնել կա, սա աշխարհի օրենքն է։ Բայց քրիստոնյաները մեռնելուց այն կողմի համար պիտի մտածեն, հա, օրինակ, այս գիշերը հացի գնացող ընկերոջ մարդ ասում է, ախր ցավը տանեմ, ես տկլոր եմ, չփլախ եմ, պարկած եմ, երեխաները կող կսեն, կինս կող կսա, ես ոնց վերկենամ քեզ Աստծո, հա։ Եվ ասում է, որ շատ խնդրեց, այնքան խնդրեց, որպես այս ընկերը արդեն ուզած թե չուզած դուրը բացեք։ Ես չեմ հավատում, անձամբ սա իմ կարծիքն է, եւ հավատում եմ շատ մարդիկ կա այստեղ, որ այդպես են մտածում։ Երբ դու սրտանց ուզեցիր, որ Աստված քեզ օրհնի, ու Աստված քեզ չի օրհնում, երբ դու սրտանց ուզեցիր, որ Աստված քո ընտանիքը մեղքի այդ ճահճից վերհանի, ու Աստված քեզ վեր չհանեց, գիտես խի, վստահություն ունեմ Աստծո խոսքի վրա, թակեցեք և դուրը պիտի բացվի, փնտրեցեք և պիտի գտնեք, հա։ Եվ այսօր մեր առաքելական եկեղեցին ուզում ա, որ մենք արտաքսված վիճակից, մենք մտածում ենք պատմությունը Ադամի ու Եվայի մասինը, չէ, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստծո խոսքը Աստվածաշնչի էջերով 2000 տարի եկել, ինձ և իմ ընտանիքին ա կպել, ասում ա, յուրա ջան, ցավը տանեմ, դու Ադամից ու Եվայից լավը չես, ինքը եթե արտաքսվեց մեղքի պատճառով, դու էլ պիտի արտաքսվես, և ես ձեզ հավատացնում եմ, արտաքսման մեղքի հետ մենք յուրաքանչյուրը ստեղ նստածներս բաժին ունենք, մեր սխալ ընտանիքները ղեկավարելուց բաժին ունենք, մեր երեխաներին սխալ դաստիարակելու մեջ բաժին ունենք, Աստծո խոսքը 1000-երորդ պլանի մեջ դնելով, աղոտկի չկաղնելով, սիրտ չունենալով, որ մեր կյանքը, մեր ընտանիքի կյանքը փոխվի, և յուրաքանչյուրը ստեղ նստածներից բաժին ունենք, ուստի այս պարզ ճշմարտությունից ելնելով, իմ աղոտքս է, ձեր աղոտքին խառնում եմ, որ Աստված մեզ իմաստություն տա անձեռնից քննելու, թե իրականում ինչի մեջ ենք մենք մեղ գործել, ինչի մեջ ենք վշտացրել Աստծո սիրտը, որի պատճառով մեր օրհնությունը ուղակի անհետացել է մեր ընտանիքներից, ու յուրաքանչյուրիդ անկեղծ ասեմ, դրան առաջ կաղնեմ, մեկ-մեկ երբ որ դուրս գաք, թաքուն հարցնեմ դրան հետևը, լրիվդ էլ նույն պատմություն եք պատմելու, որ մեր ընտանիքներում օրհնություն չկա, կարծես թե ուրախություն չկա, Աստծո առաջնորդությունը չկա, լավ չկա, բոլորս էլ հասկանում ենք, ի՞նչն է խնդիրը, ի՞նչ անենք, որ վերականգնվենք։ Սրան մի ձև ունի, մեր առաքելական Սուրբ Եկեղեցին ասում է, ապաշխարություն, որը խորհուրդ է, անկեղծ ու սրտանց դարձի գալու, անկեղծ ու սրտանց հրաժարվելու մեղքից։ Բայց մենք գիտեք ոնց ենք ապաշխարում, ասում եմ, Տեր, մեղաքես ես աչքին թրցրել, տարել եմ, անցնում է որոշ ժամանակ, նորից եմ թրցնում այդ աչքին, այդպես ենք ապաշխարում, խոստովանում նորից կրկնում, խոստովանում նորից կրկնում, բայց այսպիսի ապաշխարությունով մենք ինչքան պիտի ձգենք և ուր պիտի գնանք։ Մեր ապաշխարությունը, մեր ուխտը անկեղծ պիտի լինի Աստծո հետ։ Ես կարամ խապ սկցեմ ձեր բոլորի ստենստասներից, հրեշտակ ձևանամ, բայց Աստված իմ սրտից գիտի իմ ուխտի կարևորությունը,
իմ ուխտի կարևորությունը իմ ընտանիքի համար, որ մենք ընտանիքով ծնգի ենք ընկել, ուխտ ենք արել, կասել ենք, որ Տեր Աստված, կմեռնենք, բայց քո ուխտի մեջ կմնանք։ Ինչպես Հեսուն ասում էր, ես եւ իմ ընտանիքը Եհովան պիտի պաշտենք։ Ամեն մեկս, եթե սրտին այն խորքին տեղերից անկեղծորեն չենք կարողանում Հեսուի նման ասենք, ես եւ իմ ընտանիքը Եհովան պիտի պաշտենք, ուրեմն մեր ուխտը դեր հաստատուն չի, հավատարիմ չենք մեր ուխտի մեջ։ Եվ Տերը թող ողորմություն անի յուրաքանչյուրիս, ուզում եմ խոսքս ավարտեմ, չգիտեմ ինչքանով ես կարողացա խոսքս ձեզ հասցնել, բայց ամենայն դեպս ես հավատում եմ, որ ամեն քարոզի ժամանակ հավատում եմ, եթե ըստեղ Համլետ եղբայրը կամ ինչ-որ մեկը քարոզում է, պետք չի մեծ-մեծ բաներից սկսենք, գնանք մեր ընտանիքի ամենափոքրիկ բաներից սկսենք, մեր, որովհետև ավետարանն ասում է, մանր մունուր բաներն են, որ ագիները քանդում են, չէ՞, դրա համար մենք մտածում ենք, որ մեռելներին հարություն պիտի տանք, որ դրանով տեսնեն, որ մենք լավ քրիստոնյա ենք, կամ չգիտեմ ինչ հրաշք պիտի անենք, կամ մարդասպան պիտի լինենք, որ մարդիկ դրանով իմանան, որ մեղավոր են, չէ՞, մեր ընտանիքին անհասարակ բանից մենք սկսենք, այս պահքի օրերի մեջ Տերը թող մեզ իմաստությունը զորություն տա, որպեսի մեր այն չգիտեմ խորը տեղերը ընտանիքի թափանցելու, այն հարաբերությունները, որ կին, ամուսին, ծնող, երեխա, կեսուր, չգիտեմ հարս, այս հարաբերությունների մեջ ինչ ունենք շտկելու, ես հավատում եմ, յուրաքանչյուրս բաժին ունենք, թող Տերը ողորմություն անի, որպեսի կարողանանք այս բաների մեջ գնալ, մտածել, շտկվել, որովհետև այս շաբաթները շուտ են անցնելու, պիտի գա Տիրոջ հարության տոնը, որ վախով ու երկյուղով պիտի գնան Քրիստոսի մարմինը, արյունը ճաշակելու, որպեսի Քրիստոսը գա մեր մեջ և մեզ ինչ անի, վերհանի այն գաղափարներից, որ մարդկային են, հոգևորի մակարդակին բարձրացնի, որպեսի մենք կարողանանք ողորմություն գտնենք, ասեմ փրկությունը Աստված մեր ձեռն ա տվել, մարդիկ են ասում են, մենք ջանում ենք, բայց չենք կարողանում, տասանորդը ով ա ձեռիցդ բռնում, որ բերես գանձանակը գցես, էդ էլ հու մեկը չի խաբում, հա, սուտ խոսալը ով ա գալի լեզվիցդ հանում, 20 սանտիմետր լեզուդ հանում, ասում ա սուտ խոսա, շատ բաներ կա ուղակի մեր, մարդ եմ կարող ա ջղայնանամ, մի ախմախություն ասեմ, սրանում չի խոսքս, շատ բաներ մեր ձեռնը, եթե մենք սիրտ չունենք անելու, էլ ինչ փրկության մասին ա, որ մենք խոսում ենք, եթե սիրտ ունենանք, ես հավատում եմ, Աստված եթե մեր կրոնը ուրիշ կրոնների նման չի, եթե Քրիստոս ասում ա, որ սուտ մի խոսա, ինքը զորություն ունի, քո թիկունքում կաղնած զորություն տալու, որպեսի դու սուտ չխոսաս, մենակ թե վստահենք մեր կյանքերը տանք իրեն, Տերը թող օրհնի ամենքիս, զորություն տա, որպեսի շտկվենք ուղղենք, փառք իրեն, ամեն։